Շուրջ 200,000 մարդ մտորումների մեջ է։ Ուզում է, որ իշխանությունը փոխվի։ Ուզում է, որ Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ մինչև 2031 թվականը։ Ինչու եմ այս թիվը ասում, որովհետև եթե հիմա նա ընտրվում է, մինչև 2031 թվականը մանդատ է ստանում լինելու Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Բայց միևնույն ժամանակ այս 200,000 մարդը չի կարողանում իր մեջ հաղթահարել եղած այն վախերը, որ գնա քվեարկի ընդդիմադիր երեք խոշոր ուժերին։ Եւ ահա մենք այս մարդկանց համար ունենք առաջարկ։ Մենք ձեզ առաջարկում ենք քվեարկել Լուսավոր Հայաստան կուսակցության օգտին, մեր այսօրվա ներկայացրած թիմի օգտին, թիվ 19 քվեաթերթիկով, դրանով լուծելով երեք հարց։ Առաջինը՝ փոխել իշխանությունը։ Քվեարկելով մեր օգտին, դուք հստակ ունենում եք պարլամենտ, որը փոխում է իշխանությունը։ Այսինքն՝ մենք անցնում ենք, չի անցնում Նիկոլը, պարտվում է Նիկոլը։ Հաջորդը՝ դուք մեր միջոցով ունենում եք բաժնեմաս ապագա պարլամենտում, ապագա իշխանության մեջ, եւ դրանով իսկ կանխում եք նախկին բարքերի վերադարձը։ Եւ երրորդը՝ դուք քվեարկելով մեր օգտին պաշտպանում եք Հայաստանի Հանրապետության շահերը արտաքին աշխարհում եւ պաշտպանում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն Հայաստանի Հանրապետության ներսում այն բոլոր ռեֆորմներով, որոնք չեն արվել մինչեւ այսօր։ Ահա սա է մեր առաջարկը, եւ մենք ձեզ կոչ ենք անում չնստել տանը եւ քվեարկել թիվ 19-ի օգտին։